بلو جامانك تري لجندار يركيج ألتون جون نير أشخري أمنا تانك 1 مليون دولار أرجوكو تيام داشنا مروب برا دارتل لاس فيغاس فيغاسوم هاشويلو بارزلن بور يرك تاروان تاتكوم كاغاك شنوهيف ألتون جوني كستانا ميكاني هايور مليون دولاري يكاموت Աշխարհ հռչակագիրքի Էլթոն Ջոնը 3 տարվա պայմանագրով վերադարձել է Լաս Վեգաս, այստեղ հրաշալի է հայտարարում է նա։ Էլթոն Ջոնի հերթական համերգաշրջանի սենսացիան 1 միլիոն դոլար արժեքությամբ դաշնամուրն է։ Երգիչն ասում է, «Բեմում իմ դաշնամուրը երկրորդ աստղն է»։ Էլթոն Ջոն ունի անվանական 5 դաշնամուր, այս մեկը ջազային երգիչ Բլոս Դերին է նվիրված։ Այս դաշնամուրն ամեն ինչ անում է բացառությամբ խորոված պատրաստելուց, կատակում է երգիչը։ Բեմի գեղարվեստական ձևավորման հիմքում եւս դաշնամուրն է։ Երգացանկում ընդգրկված են 5 նոր երգեր, ներկաներին երգիչը հիշեցրեց որ բոլորի կողմից սիրված կապույտ աչքեր երգը նվիրված է Էլիզաբեթ Թեյլորին, ում Էլթոն Ջոնն իր ամենամտերիմ բարեկամն է համարել։ 1 միլիոն դոլար արժեքությամբ դաշնամուրը, այսպես է կոչվում համերգաշրջանը, որի տոմսերը առաջին տարվա համար գրեթե սպառված են։ Ես Պակիստանից եմ եկել, Էլթոն Ջոնին մոտիկից տեսնելը ինձ համար տարիների երազանք է եղել։ Ես այժմ երջանիկ եմ, շատ ուրախ ենք, նա հրաշալի է։ Էլթոն Ջոնը տաղանդավոր երգիչ է, նրան մոտիկից տեսնելը մեզ համար տարիների երազանք է եղել։ Հանդիսատեսի հետ կապը ինձ համար ամենաթանկն է, հայտարարում է երգիչը եւ վստահեց որ նրանցից մի քանիսին բախտ կվիճակվի այս համերգաշրջանի ընթացքում երգել բոլոր ժամանակների փայլող աստղի հետ։